Ես կուզեի շնորհակալություն հայտնեմ ձեզի, որովհետև բավական ուժ ուսումնասիրությունները ներկայացնեցիք այսօր, նայեցեք, ես անշուշտ շատ պատասխաններ ունիմ ներկայացնելու, բայց կրնանք, եթե հարցերը կան, սկսենք հարցերով, այո գաջիս։ Ես Արցախի փախստական եմ, եկել եմ փախստականի կարգավիճակ չեմ դրել։ Կարող է այդ չտալու պատճառով իմ գործը զենք ջիրել։ Նայեցեք, իրականության այստեղ է դժվար խնդիրը։ Մեր ընկերները կպաշտպանեն օրինակ Արցախի անկախության եւ իրեն օրինակ նույնիսկ մինչեւ վտարանտի կառավարության ծրագիրը։ Հիմա վտարանտի կառավարության ծրագիրը կրնա քեզի որպես փախստական քեզի պաշտպանի այսօր։ Սա ռեալ մենք անցնենք հիմա ռեալ խնդիրներու իման վրա։ Գերեվա որ այսօրվան Արցախի վտարանտի կառավարությունը չի կրնա ոչ մի քայլն է քեզի տիկուն կայնելու հիմա Բա ինչու ինքը պատրաստ է աշխատելու որովհետեւ քեզի տիկուն կայնե Օրինակ եթե այդպես կառավարություն կա ռեալ ծևով թող վտարանտի լա ինչու չսպառվի այսօր ձեր իրավունքները պաշտպանելու Պետք է որովհետեւ խնդիրը հարգելիներս շատ լավ է ծրագիրներ ունենալը շատ լավ է նպատակներ ունենալը բայց Արցախի հայությունը ունեցավ մի կարգավիճակ որ ոչ մի հայության մեջ Արմենիաստանը չգրծավ ոտքի տանել ինքը ունեցավ իրեն ազատությունը ինքը ունեցավ լրիվ իրեն ազատությունը այդ ազատություն որը ստացել եք դուք ստացել եք հայրունի շնորհիվ մեր երեխեքների, մեր կամավորներու, մեր զինվորներու հայրունի շնորհիվ դուք ստացել եք այդ ազատությունը։ Հիմա այդ է։ Մենք պատրաստ ենք շարունակելու եւ մենք պիտի շարունակենք անշուշտ պաշտպանելու համար ձեր իրավունքները, բայց պաշտպանելու համար ձեր իրավունքները մեկ հատ խնդիր ունեցանք սկիզբը։ Իմանանք Արցախի հայերը կարգավիճակը որն է։ Արցախի ես դիմեցի գրնամ ասեմ եւ դիգին նալ ներգա գրնասել։ Ես դիմեցի Արցախի խորհրդարանի տարբեր պատգամավորներ, որ ընդունիկ որ դուք փնիկ եք։ Դուք չընդունեցիք, որ դուք փնիկ եք։ Հիմա կխոսենք միջազգային իրավունքներու մասին, շատ հետաքրքիր է։ Բայց ինչու, ինչ իմամ վրա, դուք հիմա ինչ գոյություն ունիք, ձեր կարգավիճակը որն է։ Եթե դուք նույնիսկ ձեր փնիկությունը չեք ընդունում, մենք ինչ կրնանք անել, ինչու անոնք որ մեզի կթիմեն, այդ Արցախ, նայեցեք հիմա ինչ կկատարվի, այդ արցախցիները որ մեզի կտինեն, որբեսի դատարանում իրենց բողոքը խրգենք, այդ արցախցիները կներկայացնեն իրենց որպես փնիկ հայ։ Եվ ապացուցելով, որ գենետիկորեն, հիմա գենետիկի մասին կխոսենք, նվազագույն 5000, 10000 տարի ունին իրենց տարածքի վրա։ Եթե դուք չեք զգում կամ չեք պաշտպանելու ձեր փնիկությունը, մենք ինչ կարանք անենք։ Վերջը ձեր փնիկությունը, դուք որպես փնիկ ժողովուրդ, մի փնիկ ազգի մաս կազմելով, ձեր ինքնավորոշումը արդեն ճանաչված էր։ Դուք պետք չունեիք երթալ ձեր ինքնավորոշման edevը, եթե դուք կընդունեիք ձեր փնիկությունը, որովհետև ձեր ինքնավորոշման իրավունքը միջազգայինորեն ճանաչված է, եւ դուք իրավունք ունեիք ադիման վրա ձեր խորհրդարան ունենալ, նույնիսկ ձեր կառավարության ունենալ։ Ըստ բարապ ցևով քացինք չխառնենք ինքնավորոշման իրավունքը եւ անկախություն, դարբեր խնդիրներն են եւ դարբեր կարգավիճակներն են։ Ձեր ինքնավորոշման իրավունքը ունեիք մի պետության մեջ, որ անունը Հայաստան Արևմտյան Հայաստանին է կապված։
Այդ Հայաստանից դուրս դուք աշխատել եք ձեր անկախության վրա, որովհետեւ անկախ ըլլակ պետք է մեկ հատ պետություն ընդունի ձեր անկախություն, կոնե մեկ հատ։ Մեր գոմեն Արևմտյան Հայաստանի գոմեն նվազագույն 25 պետությունները ընդունեցին մեր անկախությունը։ Չհաշված պայմանագիրները, դաշնակիրները եւ մնացածները։ Ադոր համար մենք բերում ենք գբերենք ձեզի համար ամենեն լավը իմ կարծիքով։ Եվ այդ ամենեն լավով գմտնենք դատարան։ Եվ դատարանը ընդունում է մեզի այդ ամենեն լավով։ Հիմա եթե գուզեք ուրիշ ցևով խնդիր չի գա։ Ես նայեցեք ինչ գայդակրկիր մեր ռազմավարության մեջ ամեն ինչ ընդունված է։ Բայց գա մարտահրավերությունները պիտի շուտ անցնին նպատակի, գա մարտահրավերությունները պիտի ուշ անցնին կամ չանցնին։ Հիմա դուք եք որոշողները։ Ես մեկ հատ մարտահրավերություն կպաշտպանեմ ձեր բնիկությունը, ձեր ինքնավորոշման իրավունքը Արևմտյան Հայաստանի ներս։ Գարաբադայի որ ուրիշ բան գուզեք, խնդիր չկա, ադալ կմտնեմ մեր ռազմավարության մեջ։ Այստեղ է կարևորը։ Հատոր համար մենք բնիկության մասին չխոսեցանք, մեր փորձագետները չեն խոսելու, ինչու։ Իրենց գեների մեջ գաբրի այդ բնիկությունը, բայց ինչու չեն հայտարարելու, ինչու չեն ներկայացնելու։ Որովհետև ինչ չուսումնասիրեցին, թող ուսումնասիրեն, կտեսնան, որ մենք ովևէ խնդիր չունենք այդ կողմեն։ Եթե ուրիշ հարցերը կան։ Այո։ Ես ասում եմ, այսօր ինձ համար հետաքրքիր է, որ շաբլոն հարցեր նայեք դրա համար։ Նայեք, մնացած փորձագետները չգիտեն, բացկեցեն մեր պատմությունը նայենք, այսօր մենք գտնվում ենք Արտաքան պայքարի 7-րդ էտապում։ Առաջի էտապը 18-20 թվականի, որ սխալ են գրում, որ գրում են իբր Ադրբեջանի մեջ չեն, բայց իրականում Հայաստանի չբաժանվելուն է, չէ՞։ Վերջին ինչ որ է, հիմա 7-րդ էտապն է, եւ այդ 6 էտապներն ուսումնասիրելու դասեր կարևոր, ավելի ենք հեշտանում ինչպես պիտի պայքարի։ Իրական հարցը ոչ միայն պատմական, այլև իրավական պատմական մասին չեմ ուզում։ Իրավական փաստաթղթերում, պետական փաստաթղթերում, բազմաթիվ հայտարարություններում, ազգային ժողովի ընդունված եւ այլն, շեշտված է բնիկ ժողովրդի նկատմամբ եւ այլն։ Հատուկ օրենք, որպես բնիկ ժողովուրդ, չկա, հատուկ ինչ-որ ունենք, որպես Ղարաբաղի կողմից չկա։ Մագի կողմից գա։ Չէ, Ղարաբաղի։ Այո, բայց հրադորը որ թիմեցի խորհրդարանը չուզեցան։ Ղարաբաղի կողմից եմ ասում, չկա դա։ Այո։ Հիմա դա իմ կարծիքով ճիշտ գաղափար կարող է դնել, բայց եթե քաղաքական մի հատ եթե հենց հիմա կարող է դնել, ընդ որում հիմա շատ կարևոր է մեր խորհրդարանը։ Բայց նաև քաղաքական մի հատ դրություն պետք է, որ չի խանգարի, բայց պետք է պատրաստ լինի դրա արձագանքների, որտեղ բնիկ լինելը աքսիոմա է, ինչ որ ցեղասպանություն լինելը դնենք քննարկման եղել է թե չէ։ Այսինքն դա աքսիոմա է։ Հիմա, այսինքն օրակարգի մեջ եթե դնում ես, վերում ես օրակարգ ես մտցնում ես դարձել։ Մեր կարծիքով եղել է ցեղասպանություն, մեկի կարծիքով չի եղել։ Հիմա դու օրակարգ դնելով հարցի քննարկումն ես դարձնում։ Բայց դա աքսիոմա է, եւ դրա համար չի դրել։ Հիմա կրկնում եմ, այսօր չեմ ուզում քննարկել։ Դա ես կողմ եմ։ Չէ, բանը թեմաները, այո։ Բայց կարևոր հարց է, որ բացթողնված է օրինակ, բայց պետք է երբ որ հակառակը լինի, այդ նույն որոշում ընդունողները պատրաստ լինեն։ Հա, բայց ձեր կարգավիճակը ո՞րն է։ Մեր կարգավիճակը եղել է Ղարաբաղի կարգավիճակն է։ Չէ, Հիմա նույնը ուզում ենք պահելն է։ Չէ, հիմա։ Բռնի մեկ տեղահանված չի գրել։ Չէ, ադորամար։ Փաստականների մասին մենք այսօր կարգավիճակ չունենք։ Ադորամար։ Չէ, դուք ձեր ժողովուրդը ինչ ժողովուրդ է։ Դուք ինչ եք։ Մենք Արցախի հանրապետության քաղաքացիներ։ Չէ, մինչև Արցախի հանրապետության։ Մինչև Արցախի հանրապետությունը դեպի կգնանք։ Ինչ եք։ Իհադ գուզեմ ասեմ։ Այդ գուզեմ ասեմ։ Ես դրան դեմ չեմ, ասում եմ որ ընդունենք, պետք է ընդունողները պատրաստ լինեն պատասխանել հակառակ հարցերին։ Ես արդեն դատավորները թող պատասխան տան, որովհետև մենք արդեն հայցերը դատարանին մեջն են։ Իմի մենք քիչ մը ուշացանք։ Ես դեմ չեմ, բայց դա դեմ չեմ կրկնում եմ։ Դա ինչ որ արմատականն է, չէ, բայց դեմ չեմ։ Հիմա խնդիր ուրիշ բանի մեջ է։ Մենք այսօր կարգավիճակ չունենք, ես օրենքով եմ ասում։ Որտեղ այսօր ոչ մի Ղարաբաղի փախստական չէ, որտեղ Նիկոլ Փաշինյանը, որ մեզ վերել է,
տվել է փախստականին հավասարեցված կարգավիճակ, ոչ թե փախստականի կարգավիճակ։ Իսկ հավասարեցված կարգավիճակը ուրիշ ցանկությամբ է որոշում։ Օրինակ դեկտեմբերին կտրելու է որ նյութականը, որ կեսը կտրել է։ Իսկ եթե փախստականի կարգավիճակ ունենայինք, ինքը չի կարա, որտեղ օրենքի համաձայն պետք է անվճար տարածք եւ մինիմալ զանգուղի չափ փող։ Այսինքն իր սահմանած գումարը 68,000 մի օր։ Հիմա ներողություն չեմ ուզում բանալ, բայց Չէ, հասկանալի։ Եվ կարելի է ավելի համապարփակ ծրագրի մեջ։ Այո, անպայման, ադորամար մենք պիտի խորանանք այդ ամեն ինչը, բայց ադորամար պետք է ճիշտ իմանանք։ Մենք արդեն օրինակ մենք երբ ես մտնել եմ Ստեփանագերտ Խոջալուի ազատագրմանից հետո 92-ին փետրվարի ես դեսա պապիկ եւ մամիկը եւ ասկացա որ մենք ենք մեր սարերը եւ ես մնացի այդ մագարտակի վրա մենք ենք մեր սարերը եթե դուք գփոխեք ազամ իմաստասիրությունը ովևէ ուրիշ կարգավիճակով իմ կարծիքով սխալ գերտակ դուք եք ձեր սարերը ուզեք չուզեք ինչ ուզում են ասեն ձեզի ձեր մասին ձեր դուք եք ձեր սարերը եւ այդ սարերը ըլլալով դուք ունիք ճանաչված իրավունքները աշխարհի կողմեն ընդունեցեք ինչ եք դուք սկսեք դուք ընդունեք ինչ եք հետո արդեն միջազգային օրեն իրականացնեք դուք ամեն ինչ իրականացնեցիք բայց ինչպես իրականացնեցիք իրականության ալիևը չէ իմ կարծիքով որ տարբեր ցևով իրեն մարտավարությունները փոխել է մենք ենք որ փոխեցինք մենք ես որպես Արցախի զինվոր որպես մեր հadouk ուժերի հրամանատար մենք փոխեցինք մեր նույնիսկ մեր բանակի վիճակը մենք այդ վիճակ չունեինք 97-ից մեր կարմիր բերետներով մեր ուժերով մենք ուրիշ ինչ որ ես դեսա Արցախում 2020-ը եւ ինչպես ես թողեցի մեր կարմիր բերետները դատներ են եթե ես կշարունակեի Շուշիում պատրաստել մեր զինված մեր հadouk ուժերը ես կունենայի Շուշիում 5000 կարմիր բերետ բայց չուզեցաք դարբեր բաժաներով չեմ ուզել մտնել չուզեցաք ադորամար դուք փոխեցիք օրագարկը մենք Ալիևը չի փոխվեց Ալիևը չէր գնալ թիմանալ 5000 կարմիր բերետի թիմաց ինչ ուզում եք ասեք հիմա մենք փոխելով մեր օրագարկը մենք ասենք հա մենք ասանք մի վիճակ այսօր որ ստիպված է մենք վերագայնենք մեր իմքերի վրա մեր արմատներու վրա ստիպված ենք վերադառնանք խնդիր չկա դատարանը հիմա ինչպես որ ներկայացնեցիք եւ ճիշտ ներկայացնեցիք միջազգային դատարանը ընդունել է ինչ ընդունել է նույնիսկ որ դուք բնիկ եք եւ իրավունք ունիք վերադառնալու ձեր հայրենիքում դուք ընդունեք սա ամեն դե բոլոր բանացիվներին մեջ կապված Արցախի հայության վերադարձին հետ նշում են որ բնիկ ժողովուրդ եք նշված է եւ բնիկը լալով ձեր իրավունքները ավելի ուժեղան աշխարհի դիմաց եւ դուք ունիք այսօր ուզելով չուզելով այդ կարգավիճակը աշխարհի դիմաց Արցախի բնիկ հայերը քիչ բան չէ ասեմ ձեզի եւ սա ոչ սփյուռքի կողմից սփյուռքը չի հասկանում ինչ որ կբացատրեն հիմա մինչեւ հիմա ոչ նար ուրիշ կուսակցությունների կողմից ներկայացված է այդպես Արեմեդյան Հայաստանի կողմից է եւ այդպես բավական արդեն արդյունք տվավ տարբեր ինչու համար բայց արդյունք տվավ որովհետեւ մենք իրենց լեզվով կխոսենք ոչ միջազգային լեզվով կխոսենք եւ կսենք մենք բնիկ ժողովուրդ ենք մեր բնորանին հետ մենք կխոսենք ազգային լեզվով հիմա բնիկ ժողովուրդը
ինչ ենք, բնիկ ժողովուրդն ենք մենք ադրբեջանիներս, կամ բնիկ ժողովուրդն ենք արևմտյան Հայաստանիներս։ Սա արդեն քննարկելու հարցն է։ Ես կուզեի շնորհակալություն հայտնեմ ցեզի ձեր ամբերության, հավական աշխատանքը լինք այսօր։ Ես հիմա խոսքը կփոխանցեմ Անուշին, չէ՞։ Անուշը Միքայել Բիդեն է, այո, որը տունալ բիդի քիչ աշխատիս, եւ ինչ որ Անուշը բիդի փոխանցե ցեզի, սա ընդունված է դատարաններու կողմեն, միջազգային կողմեն, օրենքների կողմեն ընդունված է, բնիկ ժողովուրդներու իրավունքներու կողմեն ընդունված է, դուք իրավունք ունիք Արևմտյան Հայաստանի քաղաքացի դառնաք։ Շնորհակալություն։ Ժամանակին դիմել էիք Արևմտյան Հայաստանի կառավարությանը մեր քաղաքացիությունը ստանալու համար, հիմա անուն ազգանով ես կանչեմ, որ դուք մոտենաք եւ ստանաք։ Առաջինը Անուշ Միրզոյան։ Գիտեմ, որ շատ ուրախ եմ Անուշ, գիտեմ, որ դժվար է ճիշտ հասկանալ ամեն ինչը, բայց իմացեք, արտասահմանուն շատ հայությունը կձուլվի։ Հիմա չես գիտել, ֆրանսիացի են, հայ են եւ այլն, 100 տարվան մեջ շատ բան կփոխվի։ Թիմելով Արևմտյան Հայաստանի քաղաքացիությունը, ID քարտը եւ նշելով, որ դու հայ ես եւ բնիկ հայ ես, դու արդեն բնիկ Ղարաբաղցի ես եւ դու արդեն պաշտպանում ես քո երեխաների սերունդները։ Շնորհակալություն։ Անուշա Գրիգորյան եւ Լյուբան Ալբանդյան միասին են։ Այո։ Անուշ շատ ուրախ եմ։ Ես շատ ուրախ եմ, որ նույնիսկ երիտասարդությունը գտիմե Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն մեզի համար մեծ նշանակություն ունի, իմ քաշուց քիչ գտետևանա։ Շնորհակալություն։ Արսենիկ Գևորգյան։ Իգին Արսենիկ։ Այո, ես շատ ուրախ եմ, դուք ալ տեսաք, որ արդեն ձեր թիմումը ընդունված է, մենք այդպես շարունակենք, քիչ ամպերություն պետք է, բայց մեր նպատակը պիտի անցնենք։ Մերսի։ Կարինե Պետրոսյան։ Դիգին Կարինե, շատ ուրախ ենք, որ այսօր ներկա եք, հարիք մնե, որ մեզ համար ձեր ID քարտը եւ ձեր սերտիֆիկատը փոխանցելու, շատ ուրախ եմ։ Միխայել Օհանյան։ Այո։ Այստեղ է։ Միխայել Օհանյան։ Այստեղ չէ։ Եվ վերջինը Էրիկ Բեգլարյան։ Գփոխանցեք։ Այստեղ շատ կարևոր է նորեն գսեմ։ Հիմնական մեր խնդիրը վերականգնել կարգավիճակը ցեզի համար։ Ձեր բնիկություն, ձեր ID քարտը, ձեր հայությունը արդեն ձեր փաստաթուղթն է։ Գիտեք, մի մտածեք, որ այդ փաստաթուղթը բարապ բան է, շատ տարբեր օրինակներ կնամ ներկայացնեմ, արիք մգլա, առանձին ցևով, որ ժողով մգնենք եւ այլն, ցեզի կբացատրեմ այդ ID քարտը ինչ օգուտ է մեզի համար։ Շնորհակալություն ցեզ։ Արգելիներս, եթե ուրիշ հարց չկա, նորեն գուզեի շնորհակալություն հայտնեմ ցեզի, ձեր միտքերը, ձեր առաջարկները անշուշտ պիտի քննարկենք, բայց պրինցիպով ամեն ինչ զայնակրված է եւ մենք վրան կրնանք աշխատիր, ցեվակերպենք ձեր նյութերը եւ նորեն հավաքվենք, որ դուք աստադեք, եթե համապատասխանեն ձեր ուզածի հետ կամ չէ։
Այդպես կնանք կնել։ Այո։ Շատ լավ։ Հարգարժան հյուրեր, հարգելի ներկաներ, մեր այսօրվա միջոցառումը վկայեց մեր ժողովրդի պատմական իրավունքները, մշակութային արժեքները եւ միասնության ուժը։ Թող մեր համատեղ ջանքերը շարունակվին արդարության եւ հայության ինքնության ամրապնդման համար։ Շնորհակալություն ձեր ներկայության համար։